կրկի գգտը, կարջ վիլմերինը, ամեն մի արձունի մենք պատասը։ Մենք կնարգեցինք բուրգը մինչև այն պահը, որտեղ Լևոն Լյուդմիլա Վազգենն են գտնվում և այն կարուսները, որոնք սկում են Հայաստանը, այժմ կնարգենք նաև այն, որը մեզ համար կարևոր է, թե որտեղից է գալիս մեզ վտանգը։ Լևոնը, Այժմյան Նիկոլը, մի քանի ամիս առաջ Սերժ Նարիմանովը հրանգները ստանում էին տարբեր ձևով։ Այժմյան Նիկոլը հրամանները ստանում է Եվրամիությունից և Ռուսաստանից, Պուտինի միջոցով, և հլուն ազանդ կատարում այդ հրահանգները իբր ինտեգրվելու Եվրամիությանը և Ռուսաստանի հիմնական դաշնակիցը լինելով։ Ռուսաստանի հիմնական դաշնակիցը ավիրել է ամբողջ երկիրը, դարձրել անապատ, և ցանկանում է, որ եթե Ռուսաստանի վրա հարձակում լինի, ինքը պաշտպանի Ռուսաստանը, այսինքն միայն ունի մարդկային ռեսուրսներ, չունի ոչ զենք, չունի ոչ հարստություն, բոլորը թալանել են թուրքաջհուդ Լևոնից սկսած մինչև վերջ, և դրանով ինչպես է այդ կապը Ռուսաստան, Հայաստան, ռազմական իբր համագործակցություն, և պետք է ցանկացած վտանգի դեպքում մեկը մյուսին պաշտպանի։ Սա արդեն աբսուրդի մի մասն է։ Լևոն Տեր-Պետրոսյանը Մալիոտ հյուրանոցից, որտեղ ուղարկում է Նատանյախուն հրահանգները, ստանում է այդ հրահանգները, նույնպես Վազգեն Մանուկյանը, այստեղ զերծ է մնում այն Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, քանի որ ինքը կին է և գլխավորն է այստեղ ջհուդներից, և այդ ամենը քննարկելուց հետո ուղղվում է դեպի Նիկոլ Փաշինյան և այլն, որտեղ հլու հնազանդ կատարում են այդ ամենը, իսկ Նիկոլի ստացած հրահանգները Եվրամիությունից և Պուտինից նույնպես քննարկվում է, և արվում է այնպես, իբր կատարվում է Եվրամիության և Պուտինի հրահանգները, բայց իրականում կատարվում է Նատանյախուի հրահանգները Հայաստանի բացարձակ վերացումը։ Եվ այստեղ սրանց գլխին ոչ անմիջականորեն կանգնած է Անգլիայի թագավորական ընտանիքը։ Եվ այսպիսով սկվում է աշխարը։ Գիտեմ այժմ հայերի մեծ մասը, որոնք հենց Անգլիայի կողմից հրատարակված և կեղծված հրեաների մասին կարդացել են ահագին գրքեր, որտեղ իբր հրեաներն են աշխարի տերը, իրենք իրենց մորթեցին, որպեսզի ավելի ուժեղանան և այլն։ Եվ եթե այսօր քննարկենք Իսրայելի տարածությունը, որը Հայաստանի կեսն է, ապա կհամոզվենք, որ իրականում աշխարհի տերը Անգլիան է, քանի որ ոչ մի անգամ ստրկական վիճակում կամ ոչ մի անգամ ոչ մի պատերազմում Անգլիան չի պարտվել, բացի դա ունեցել է աֆիցիալ տվյալներով իրենց հրատարակած 189 անգամ ավել տարածություն, քան իր երկիրն է, Մեծ Բրիտանիան, բացի դա ամբողջ աշխարհ այսօր գտնվում է իրենց սկողության տակ, քանզինս Անգլիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա, Ավստրալիա, և այդ երանկյան միջոցով ամբողջ աշխարհը գտնվում է երանկյան մեջ, ինչպես Բերմուդյան երանկյունն է։ Եվ իրականում մենք հայերս գտնվում ենք այս մասում, մի գուցե մի քիչ բարձր որոշ հայեր կարողանում են բարձանալ Հայաստանում, չի խոսում այն մասին, որ հայերը արտասամանյան երկրներում, Ռուսաստանում նույնպես, որը համար արտասաման էլ չի, կարող են զբաղեցնել մեծ պաշտոններ, ունենալ գիտական մեծ աստիճաններ, իսկ Հայաստանում
հայերին դա արգելում է Լյուդմիլա Լևոն Վազգեն երեկի կողմից։ Եթե մենք քննարկենք Քոչարյան, Սերժ, Նիկոլ, Շմայս, Լիսկա եւ այլն այդ թուրքաջհուդներին, մոնղոլներին, թաթարներին, ապա դրանք գտնվում են հայերից վերև։ Բայց իրենցից վերև ջհուդական 6 գագաթանի աստղի տակ հսկում է ԱԵՑ-ն, ժանդարմերիան, եկեղեցին, որտեղ նույնպես հիմնական հրահանգ տվող աշխատողները եւ հսկող աշխատողները դրանք ջհուդներ են։ Միգուցե ԱԱՑ-ի պետը ազգությամբ հայ լինի կամ եկեղեցու այդ Վազգեն կոչվածը հայ լինի, բայց եկեղեցին հսկողը անմիջապես, որը Վազգենի վզից բռնած կամ ԱԱՑ-ի պետի վզից բռնած, ասում է, թե ինչ պետք է անի, որոնք հլուհն անզանդ ենթարկում են Լյուդմիլա Լևոն Վազգենին, եւ այդպիսով կառավարվում է ամբողջ Հայաստանը։ Դրա համար զարմանալի չլինի ձեզ համար, որ ԱԱՑ ժանդարմ եկեղեցի միասին 40,000-ից ավելի են։ Բազմապատկենք դա իրենց ընտանիքներով, 120,000 զինվածը միշտ էլ կարող է ոչնչացնել 2 միլիոնին, որոնք տկար, սոված եւ միևնույն ժամանակ ինֆորմացիայից թույլ եւ հատիկ-հատիկ ամեն մեկին կարողանում են ոչնչացնել։ Ահա ջհուդական այն մեխանիզմը, որտեղ Լյուդմիլան, Լևոնը եւ Վազգենը ոչնչացնում են Հայաստանը։ Նրանց գլխին կանգնած է Եվրամիություն, Ռուսաստան, Իզրայել, որտեղից ստանում են անմիջապես հրահանգները։ Իս Եվրամիություն, Ռուսաստան, Իզրայելը հրահանգները ստանում են Մեծ Բրիտանիայի ինստիտուտներից եւ ԱՄՆ-ից, թե որոնք որ ժամանակ ինչ կատարեն եւ որ երկրում։ Իսկ այդ ինստիտուտները ամբողջությամբ հսկվում է Միացյալ Թագավորության Թագուհի Եղիսաբեթ II-ի կողմից։ Սա նույնպես բարդ ինստիտուտ է, որտեղ ամեն մի ճյուղ, եկեղեցի, արդյունաբերություն, քաղաքականություն եւ այլն ունի իրեն բազմաթիվ ճյուղերը, նաեւ ռեգիոնալ ճյուղերը, որտեղ կատարվում է մշակում եւ հետո ի կատար է ածվում, ինչպես կրիսներին, այնպես էլ մարդկանց, ինչպես անեն, որպեսզի նրանք շահագործվեն այնպես, ինչպես իրենց ցանկալի է։ Իսկ ԱՄՆ-ը անմիջապես կում է Եղիսաբեթի հոր ազգականները։ Եթե մենք վերցնում ենք այն պատճառը, որ նավթ ու գազն է պատճառը, որ Հայաստանը պետք է աղքատանա եւ Ադրբեջանին զիջի Արցախը կամ ադրբեջանցի ոչնչացնեն Հայաստանը, ապա եթե մենք վերցնենք իրականությունը, կոմունիստների ժամանակվանից դեռ հյուսիսային գազամուղը, նավթամուղը, որի մեջով նույնիսկ մարդը կանգնած կարողանում է անցնել, այդ հզոր նավթամուղ գազամուղը կառուցելով Եվրոպա, Սովետական Միություն, Անգլիային ավելի ձեռք կտա, որպեսզի ղազախական, թուրքմենական եւ ադրբեջանական նավթն ու գազը անցնեն Ռուսաստան եւ այնտեղից ուղարկվեն Անգլիա եւ Եվրոպա։ Քան եթե խորը մտածենք, անցնելով, շրջանցելով Հայաստանը, Ադրբեջան, Վրաստան, Թուրքիա, որտեղ թուրքերը եւ ծպտյալ հայեր, քրդերը միշտ ունեն կոնֆլիկտներ, կարող են ոչնչացնել այդ գազամուղ կամ նավթամուղը, նույնը Թուրքիայից հետո Եվրոպա մտնելուց շատ հարցեր կարող են առաջանալ այդտեղ։ Իսկ հյուսիսային ճանապարով այդ գազամուղը, նավթամուղը ընդհանրապես ոչ մի հարց չունի, ամենաշատ տարածությունը անցնում է մեկ երկրով, Ռուսաստանով, որից հետո իրենց երկրներն են Մերս Բալթիան, թեկուզ վերցնենք, կամ Բելարուս, Լեհաստան, Գերմանիա եւ մնացածը արդեն թագավորական երկրներով Անգլիա։ Այսինքն նավթը եւ գազը այստեղ պատճառ չէ, եթե Ռուսաստանին Անգլիան ցանկանում է ոչնչացնել,
հիպեր ոչնչացնում է, բայց այսօրվա Ռուսաստանի իրավիճակը Անգլիային շատ դուրեկան է, Պուտինը թալանում է իր բանդայով ամբողջ Ռուսաստանը, նույնպես Հայաստանի նման անապատի է վերածում, բայց եթե այդ տարբերակը նույնպես քննարկենք, ապա մենք կտեսնենք, որ աշխարի բոլոր բիրժաները նյութական գտնվում է Անգլիայում. Եվ կարող են նավթի գինը այնքան, գազի գինը այնքան իջացնել, որ Ռուսաստանը իրոք սպանվի, ինքը իրեն սպանի. Դրա համար այստեղ նավթը և գազը ոչ մի կապ չունի, բացի դա հայրին թվում է, թե Ադրբեջանը ունենալով նավթ ու գազ, ապա պետք է զարգանար հարստանար, իսկ Հայաստան աղկատանար. Կրկնություն չլինի նախորդ ֆիլմերից, եթե մենք տեղադրում ենք նավթը, նավթի արտադրությունը, կատարվող ծախսերը և մեկ խորանարդ, օրինակի համար մետրը և մեկ տոննա մոլիբդեն, ոսկի և այլն Հայաստանից հանվածները միասին համեմատական և բաժանում ադրբեջանցիների 10 միլիոն և 22 հայերի վրա, ապա Հայաստանը այսօր ավելի հարուստ պետք է լիներ և երկու անգամ ավել զենք պետք է ունենար, քան Ադրբեջանը, դրա համար այստեղ խապելով այս ժողովրդին դա իրականությանը երբեք չի համապատասխանում։ Վերցնենք մյուս տարբերակը, որ Հայաստանին պետք է վերացվի, այստեղ մի քիչ այլ հարց է, կքննարկենք այդ հարցը նույնպես մի քիչ հետո, այժմ դիտարկենք նաև այն տարբերակը, թե ինչ կլինի Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով, Լևոն Տեր-Պետրոսյան և մնացած հարուստ հայերի հետ։ Այստեղ նկարում Ռուս Աբրահամովիչն է, ազգությամբ ջհուդ, որը Ռուսաստան եկավ 15 միլիարդ թալանեց և փախավ Ռուսաստանից։ Այսինքն նա ոչ թե փախավ Ռուսաստանից, այլ Անգլիան ստիպեց, որպեսզի նա ռուսական նավթի և գազի վաճառքից դուրս եկած անգլիական օգուտները ուղարկվի Անգլիա, քանի որ Անգլիան ինքը իրեն համարում է աշխարհի տերը թագուհին, և միևնույն ժամանակ ամբողջ աշխարհի հումքից, արտադրանքներից ստացված օգուտները պետք է մի մասը ներմուծվի Անգլիա։ Նույն այստեղ Սերժ Նարիմանովը, Ռոբերտ Քոչարյան և մնացածը ուրախությունից չգիտեն ինչպես պայթեն, որ Հայաստանի հանքեր մանքեր թալանեցին, և չհասկանալով, որ Հայաստանի տերը իրենք չեն և նույնիսկ իրենց տեր Լևոն Տեր-Պետրոսյանը չի։ Մոտենում է նաև այն ժամանակը, և որ սրանք պետք է կանչվեն նաև մուծվելու ոչ թե հայ ժողովրդին, այլ պետք է մուծվեն Անգլիայի թագավորությանը։ Նրանց մի մասը կանհետանա, նրանց մի մասը կաղկատանա, և իբր կմնան հարուսներ Անգլիայի սկողության տակ, հենց անգլացիք իրենց և ֆիզիկապես և իրենց գումարները կոչնչացնեն, որպեսզի իզուտոզը վերանա այս ոչխարների, որոնք կատարեցին այն, ինչը համաշխարային մակարդակի սրիկայություն է, և բացի հայրը ամբողջ աշխարը նաև այս հարցով լուր է։ Եթե մենք ասում ենք ամբողջ աշխարը 15 թվականից ցեղասպանության և այլ հարցերով լուր է, դա մենք իրավունք չունենք, աշխարը պետք է լուր լինի, աշխարը ունի իր դարդերը, իր ցավերը, այսինքն եթե քո երեխան հիվանդ է կամ քո տունը պլատակ է, դու սարկում ես հարևանը դրա հետ կամ հեռավոր հարևանը դրա հետ, ոչ մի կապ չունի, կարող է ըստ իր ցանկության օգնել, կարող է թքել քո վրա, նույնը այստեղ մենք բացի մենք մեզնից ուրիշից ոչ մի պահանջելու և խնդրելու ոչինչ և իրավունք չունենք։ Դրա համար շուտով կտեսնեք նաև, որ այս հարուսներին Անգլիան թողնում է մեկ շապիկով։ Արցախի հարցը այդպես էլ մնալու է կախված վիճակում, եթե Հայաստանը վերանա, Արցախը կլինի անկախ Ադրբեջանի կազմում, նորից կծաղկի ինչպես հազարամյակներ, հայ ժողովուրդը կվերանա, Արցախի ջհուդները նորից կվերադառնան Արցախ, կշեն հայերին, մի մասը հայերից կթողնեն, իբր հայկական մասը դա ոչ թե ջհուդական, քանի որ աշխարհը ջհուդներին չի սիրում, որոշ ժամանակ հետո նորից նույն խաղերը կխաղան։
Եվ Արցախում ջհուդները վերացրեցին եւ Արտուրին ֆիզիկապես եւ Սամվելին վերացրեցին նաեւ դաշտից, որպեսզի իրենց ծրագրերը կատարեն։ Եթե մենք վերցնում ենք ջհուդ ազգությամբ Զորի Բալայանին, ապա նրան անմիջապես 94 թվականից հետո պետք է կախարան հանվեր Շուշին վառելու համար, բայց ընդհակառակը նրան Լևոնյան բանդան, քանի որ ազգությամբ ջհուդ է եւ ջհուդների ռանգն է կատարել, մեծարեցին, դարձրեցին Արցախի աստված, իսկ Սամվելին նույնիսկ վերջերս 16 թվականին նույնպես փակեցին։ Դա մի առանձին հարց է, ինչի Սամվելին փակեցին, ինչի Սամվելը գնաց օգնելու այդ կոալիցիային, այդ մասին խոսենք եւ կապացուցենք այդտեղ նաեւ ովքեր ով են։ Բայց այսօր պետք է Սամվելի նմաններին, որոնք քիչ են մեր ազգից, պետք է նրանց թևութիգուն կանգնել եւ չթողնել, որ ոչնչանան։ Այժմ դիտարկենք Ամնի դեսպանատունը, նախորդ ֆիլմում խոսեցինք այդ մասին։ Ամենից զոր իրենց էթնիկ հողին կպած կրիսների փորձարկում։ Հայաստանի Հանրապետությունում գործում է ԱՄՆ-ի 3 բակտերիալական լաբորատորիաներ, ինչի համար։ Աշխարհի ամենափոքր երկրներից մեկում ամենամեծ դեսպանատունը ամերիկյան, ինչի համար է։ Քանի որ հայերը իրենց էթնիկ հողին կպած եւ ավելի հին եւ հզոր ազգ են, քան մյուսները, ապա անգլիացիք իրենց բոլոր փորձերը կատարում են նախահայերի վրա, հետագայում կատարում են աշխարհում տարբեր երկրների վրա։ Դրա համար գործում է Անգլիայի ստրոկ եւ մուրջ ԱՄՆ միացյալ նահանգների ամենահզոր դեսպանատունը Հայաստանում, բացի դա 3 բակտերիալական լաբորատորիա ինստիտուտները Հայաստանում։ Հայաստանի Հանրապետությունը հիմնական փորձադաշտ։ Բաքու Սումգայիթ, Գանձակ, Դաշտային Արձակ էթնիկ հայկական հողերից հայերին փորձեցին քշել, ոչնչացնել հայերին, որոնք մինչև վերջին շունչը պահպանում էին իրենց երկիրը։ Բայց այստեղ կարողացան այդ մասից քշել, եւ սա առիթ է անգլիացիներին, որ ցանկացած ազգի իրենց էթնիկ հողից կարող են քշել, այլ ազգի կամ ցեղի այդտեղ վերաբնակեցնել։ Եկաշարժ։ Արեստական եկաշարժի ժամանակ, որտեղ 23,000 մարդուց ավել մահացավ, մի մասը գնալով որոշ ժամանակ մինչև վերականգնվի, նորից բոլորը վերադարձան, եւ նույնիսկ ճապոնացիք զարմացան, որ եկաշարժի ավերակների տակից դուրս գալով նորից նույն տեղը հայերը վերադարձան ապրելու, որը դա ընդունելու չէ եւ մարդու եւ աշխարհի համար։ Որից հետո ամերիկացիները Ռուսաստանից գնեցին այդ ռեզոնատորը, որով Հայաստանում կատարվեց եկաշարժը, տարբեր երկրներում կատարեցին եւ մարդիկ լքեցին։ Այսինքն հայերը կարողացան մնալ իրենց էթնիկ հողում, մյուսները հեռացան, շատ քիչ մաս մնացին։ Այսինքն եկաշարժը կարելի է օգտագործել, որը Հայաստանում չտվեց էֆեկտ, բայց աշխարհում տվեց էֆեկտ։ Մուրթու ծուրտ տարիներ Լևոնի տրված ջհուդները ստանալով Անգլիայից ռանգը, Հայաստանում ստեղծել մութ ու ծուրտ տարիներ, այդ ժամանակ հայերի մի մասը հեռացան գումար աշխատելու, բերելու, տները պահելու, բայց հիմնականում մաս հայկական ամբողջ քաղաքները, գյուղերը մնացին կանգուն, այսինքն հայերի վրա չազդեց նաև ծուրտն ու մութը։ Անգործություն 1200 գործարանների ավիրում, դա նույնպես չազդեց, մարդիկ մի կերպ կարողացան այլ աշխատանք կատարել, որպեսզի պահպանեն իրենց ընտանիքը, էթնիկ հողից չկտրվեցին։ Այդ ամենը փորձարկելուց հետո անգլիացիք տեսան, որ հայերը ավելի շատ կպած են իրենց էթնիկ հողին, քան աշխարհում որևէ մեկը, եւ պետք էր ավելի հզոր փորձեր կատարել Հայաստանի հայերի վրա, որպեսզի տեսնեն, թե ինչ արդյունք կտա, որպեսզի դրանից հետո
այդ ամենը օգտագործվի աշխարհով մեկ։ Դրա համար բերեցին բակտերիալական զենքի լաբորատորիաները Հայաստան, որի միջոցով նույնպես ոչնչացնում են հայ ազգին, ոչնչացնում հայի մեջից հայությունը, մարդկությունը, ինչպես նաև հանքերի առևանգում, ոչ միայն առևանգում, Հայաստանը լինելով աշխարհի ամենագեղեցիկ լեռնային գետերով երկիրը, որտեղ ջուրը հանդիսանում է մարդու օրգանիզմի հիմնական մասը եւ մաքուր եւ առողջ ջուրը, կենթանի ջուրը, որը հոսում է սարերից, քան մեռյալ ջուրը, որ օգտագործում է աշխարհի 90%-ը, դա նույնպես հանքերի միջոցով փորձեցին, նույն այսօր նաև ջերմուկում փորձում են դա ավերել, որպեսզի տեսնեն հայը ջրի պակասի դեպքում նույնպես կմնա իր երկում, թե չէ, եւ բակտերիալական այդ փորձարկումները նույնպես Հայաստանում կատարելով։ Սովետական միության ժամանակ մի քանի հայկական գործարանների, քիմ գործարանի պատճառով իբր շատ քաղցկեղով հիվանդներ էին լինում, բայց այսօր Հայաստանում քարակյան կամ քաղցկեղով հիվանդները ավելի շատ են, քան այդ ժամանակ, քանի որ այդ բակտերիալական զենքը հանքերի առևանգումը եւ հանքերից դուրս եկող վնասները ջրի հետ խառնվելով, գնելով թուրքական հիմնականում Ղարսում արտադրված սովետական երկրների համար այդ ոչ օգտագործելի ուտելիքները Հայաստանում ստանում են Մենդելևի ուսակի էլեմենտների ավելցուկ, որը ստեղծում է քաղցկեղ։ Դրանով նույնպես փորձում են ոչնչացնել այս ժողովրդին։ Անպաշտպան սահմանային կրակակետեր, սա նույնպես արվում է նրա համար, որպեսզի ծնողները իրենց երեխաներին փրկելու համար հեռանան Հայաստանից, բայց հայը կանգուն կանգնած է իր երկրում, թեկուզ որդին զովում է սահմանին, բայց էթնիկողը չի փորձում տալ ադրբեջանցիներին։ Տրանսֆերների գողացում եւ մաքսազերծում, մաքսազերծումները ինչպես ցանկանում են կատարում են, տրանսֆերները նույնպես գողանում, եթե մարդիկ դրսում աշխատում կամ բարեկամները փող են ուղարկում, կուրսերը այնպես են փոխում, որ իրենք ավելի շատ աշխատեն, քան մարդը, գների թանկացում, Ստրուկիևը ամբողջաշարավորի կերտում Հայաստանում, ինչքան էլ ինչ ցանկացան կատարել, այը մնաց կպած իր էթնիկ հողին, եւ այժմ այդ լաբորատորիաների, ամնի դեսպանատան այլ հետախուզությունների պատճառով փորձում են գտնել ավելի հզոր միջոցներ, ինչպես կարողանան հային կտրել իր էթնիկ հողից, ոչնչացնել այն գաղափարը, որ հայը չհասկանա իր էթնիկ հողի արժեքը, հայրենիքի արժեքը, եւ այդպիսով այդ փորձը հաջողության հասնելուց հետո կատարել նաև ամբողջ աշխարհում։ Այն պատճառը, թե ինչու է Ամերիկայի դեսպանատունը այդքան մեծ, ինչու են այդ լաբորատորիաները տեղադրված Հայաստանում, եւ ինչու է Անգլիան ստիպում, որպեսզի նաև ջերմուկի մոտ այդ հանքը աշխատի, որպեսզի վերջնականապես ջուրը կեղտոտվի եւ տեսնեն հայերը մնում են այդ երկրում, թե չէ, քանի որ Անգլիայի համար Հայաստանը այդ 30-40 հազար քառակուսի կիլոմետր քառակուսին ոչինչ էլ չի ներկայացնում, կամ հայազգը կարող են վերանալ, միայն փորձերն է իրենց հետաքրքիր, թե ինչ կկատարվի։ Միևնույն ժամանակ Ադրբեջանին եւ Իսրայելին թվում է, թե անգլիացիք այդ հողերը այդ ամենը տալու են ջեհուդներին կամ ադրբեջանցիներին, միգուցե նաեւ այդպես կատարեն, քանի որ Անգլիան վերջին 5 տարվա ընթացքում համարյա ամեն երամսյակը մեկ փոխում է իր ծրագրերը, երբ սկսի երրորդ համաշխարհային պատերազմը կամ որ երկիրը ինչ կարգավիճակ ունենա։ Քննարկենք նաև այստեղ այս հարցը, հայ էթնոսի ոչնչացումը։ Սերբիայում 1364 թվականին 12000 հայ զորք ուղարկեց Օսմանյան կայսրությունը, որպեսզի սերբերին ճնշեն, բայց հայերը միացան սերբերին եւ կռվեցին Օսմանների դեմ, այդպիսով մնալով այդ թվականներից Սերբիայում եւ եվրոպական այլ երկրներում նույնպես որոշ քանակությամբ հայեր գնացել եւ այլևս չեն վերադարձել, որոնք միասերվել են այդ ազգերի ցեղերի հետ, որոնցից ամենախոշորը Նիկոլո Տեսլան է,
որը համաշխարային հանճարների գագաթներից ամենալավագույններից մեկն է, ունի հայկական արմատներ, և առաջինը սոցիալիստական բանակը ոչնչանալուց հետո ամենամեծ հարվածը բացի հայերը ստացան նաև սերբերը, քանի որ այնտեղ կա նաև հայկական էթնոս, ինչպես նաև Իրաքը, Իրաքի հուշարձանների ոչնչացում և հայի վռնդում իր էթնիկ հողից, քանի որ դա էթնիկ հայկական հող է, Սիրիան նույնպես, և այդտեղ այդ երկու երկրներում ոչնչացնում էին այն հնագույն արժեքները, որոնք կարող էին այժմ ապացուցել, որ դրանք հայկական տարածություններ, հայկական էթնիկ հողեր են, և այդ հուշարձանների տակ իրականում թաքնված է հայկական հուշարձաններ, որի վրա վերակառուցվել է։ Դրա համար և ամերիկացիք, և մուսուլմանական այդ բանդաները Սիրիայում սկսեցին ոչ թե մարդկանց ոչնչացնել կամ մարդ-մարդ հարաբերություն պատերազմը լիներ, այլ սկսեցին ոչնչացնել հուշարձանները, և աշխարը, և նույնպես հայերը չհասկացան, թե ինչու են նրանք ոչնչացնում այդ հուշարձանները։ Նույն Աղվանստանում, նախ Բրեժնևի ժամանակ Սովետական Միությունը, հետագայում ամերիկացիները այի քարանձավների ոչնչացումներ են կատարում, քանի որ այդ քարանձավներում հայկական արքաների արքաները, ինչպես նաև հայ աստվածները, տեղափոխվել են մի տեղից մի այլ տեղ, որի մասին կան նաև Ռումինիայում գտած այն քարանձավները, որոնք միանում են տարբեր երկրների և ուղղված են դեպի հայկական լեռնաշխարհ, անգլիացիք անմիջապես փակեցին, որպեսի այդ մասին խոսք չգնա։ Այժմ Իրանն է հարվածի տակ, եթե Իրանին էլ վերացնում են, մեզ մնում է միայն մենք, մնում ենք մեն մենակ։ Այսինքն մեր շրջապատում և Աղվանստան, և Սիրիա, և Իրաք, այժմ նաև և Իրան, այդ բոլորը վերացնում են։ Պատերազմներ թուրք-քրդական, որտեղ հիմնականում ծպտյալ հայերն են քրդերի փոխարեն կռվում։ Եվ եթե մենք ասում ենք բոլոր երկրների ծայերի ոչնչացում, ապա դա էթնիկ իրական հայկական հողերն են, որտեղ կատարում են հայերի ոչնչացում։ Եվ հայերը զարմանքով են նաև դիտում, գիտենք այս ֆիլմերը, ինչպես բոլորս գիտենք, մոտ 10 միլիոն հայ ծպտյալ հայկա Թուրքիայում, եթե 10 միլիոն ծպտյալ հայկա Թուրքիայում, ապա Հայաստանի Հանրապետություն 1915 թվականից հետո մինչ օրս պետք է նաև լինեին ծպտյալ և հրեաներ, և թուրքեր, և ազարիներ, և այլ ցեղեր հայի անուն ազգանունով, որոնք կան, և հիմնականում նրանք են ոչնչացնում Հայաստանը։ Ինչպես մենք գիտենք, եթե ծպտյալ հայերը լինեն Թուրքիայի ղեկին, ապա նրանք թուրքերին պետք է ոչնչացնեն, ինչպես Լևոն Նարիմանով, Ռոբերտ Նիկոլ և այլն ոչնչացնում են Հայաստանը, քանի որ նրանք ծառայում են իրենց հայրենիքին, ոչ թե մեր հայրենիքին։ Այսքանը պետք է լավ հասկանալ, և մնացած բոլոր հարցերը, քանի որ այստեղ շատ համառոտ խոսեցինք, մնացած հարցերը, բացի դա, նաև վերլուծություն կկատարենք, որպեսի պարզ լինի։ Եվ նորից եմ կրկնում, գիտեմ, որ հայերի մի մասը նույնիսկ չի համաձայնվելու նրա հետ, որ իրոք հրեաներն են աշխարհի Տերը, և ինչ որ նրանք կապելու են Քրիստոսի հետ, Աստծո հետ, որը կա երկնքում, և նրանք այնտեղից են ստանում հրանքները, և ամբողջ աշխարհին ոչխարի տեղ օգտագործում են։ Բայց դա այդպես չէ, իրականությունը նա է, որ Անգլիայի թագավորությունը հայ արքաներից և աստվածներից խլելով աշխարհը, այդ ժամանակ հայերը միայն բոլորից սովորեցնում էին, դրա համար կոչում են հայերը արիասկ, իսկ անգլիացիք աշխարհին տիրելով փորձեցին միայն պատերազմների պարակտելու
իրար մեջ թշնամություն ստեղծելով, աշխարհին կառավարել և մնալ ծածուկ։ Դրա համար հրեաներին իրենք առաջին ճակատ ուղեցին իբր հրեաներ, որոնք լավ ծառայում են իրենց, և ցավալին նա կլինի, որը նաև մենք դիտարկում ենք այդ հարցը, եթե Հայաստանը նրանք վերացնեն, ապա ջհուդները նույնպես կվերացնեն և հայերս կլինենք ջհուդների փոխարեն իբր տերը աշխարհի, բայց անգլիացիք են վարագույրի հետևում։ Դրա համար ավելի ցանկալի կլինի էթնիկ հողը և հայերի մի մասը կորցնել, քան լինել այսօրվա հրեաների մակարդակին, այսինքն ծառայել Անգլիային, աշխարհի համար լինել ոչ սիրելի զզվելի ցեղախումբ, դա ավելի սարսափելի է, քան եթե մենք ոչնչանանք, բայց Անգլիան գնում է նաև այն քայլին, որ հնարավոր է մենք փոխարինենք ջհուդներին իբր աշխարհի տեր։ Այսքանը, հետագայում կխոսենք ամբողջ նյութը վերլուծելով և հասկանալով ամեն ինչ։